Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահական խորհրդի հերճակագիրը, Գենթանան Նինոց Մինտա Խալցիա կենտրոնական ճանապարհահատվածի շինարարական աշխատանքները, Քուրքեն Յանիկյանի մասունքները տեղափոխվել են Երևան, ԱԱՊ-գիչները հրթիրագործել են Սուրյո Մհարթե քաղաքը, եզդիները կքննարկեն, ինչ պիտի տեղի ունենա Դաեշի սերական բռնության հետևանքով ձնած երեխաներուն հետ, կվերանորոգվի Շուշիի Քոհար աղա բարձրական մզգիթը, կկայանա Երևանի քինիի օրեր միջոցառումը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական խորհուրդ նախագահական հրամանակիր 1948 թվականի դեկտեմբեր 9-ին ցեղասպանության հանցագործության, գանխարգելման և բադիժի մասին պայմանատրության վերաբերյալ Հանրապետության նախագահը, հաշվի առնելով սահմանադրության 77-րդ հոդվածը, հաշվի առնելով 2019 թվականի մարտ 21-ին Արևմտյան Հայաստանի Կառավարության կողմէ հայ ժողովրդի դեմ կատարված ցեղասպանության հանցագործության հետևանքներուն և փոխհատուցման նպատակով նախարարության ձևավորումը, հաշվի առնելով 1951 թվականի մայիսի 28-ին Միացյալ Նահանգներու կողմէ սույն պայմանադրության վերաբերյալ կատարված վերաբահումները և ցեղասպանության պայմանադրությամբ նախատեսված որոշումն ու մյուս վերաբահումները, հաշվի առնելով 2019 թվականի ապրիլի 24-ին Թուրքիո նախագահի կողմէ կատարված հայտարարությունը իրենց հայրենիք են տեղահանված բնիկ հայերու Արևմտյան Հայաստանի բռնակրավման և 1950 թվականի հուլիսի 31-ին Թուրքիո սույն պայմանադրության միանալուն վերաբերյալ, հաշվի առնելով ՄԱԳ-ի 60-147 բանաձևը մարդու իրավունքներու բնակավարի միջազգային նորմերու կոպիտ խախտումներուն և միջազգային մարդասիրական իրավունքի լուրջ խախտումներուն զոհ դարձած անձերու իրավական պաշտպանության և վնասի փոխհատուցման իրավունքը, հաշվի առնելով միջազգային պայմանագրերու վավերացման և կամ միացման պայմանները, հրամանակիր հոդված 1. Արևմտյան Հայաստանի միացումը ցեղասպանության հանցագործության գանխարգելման և բաջման պայմանատրության, հոդված 2. Վարչապետը պատասխանատու է այս հրամանակիրի կատարման համար, հոդված 3. Հրամանակիրը կհրապարակվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական հանդեսի էջերուն, Գարին, ապրիլի 27-2019 թվական, Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Աշխուժորեն կընթանան Նինոց Մինտա Խալցիա կենտրոնական երթուղիի 14.6 կիլոմետր ճանապարհահատվածի շինարարական աշխատանքները։ Նշված ճանապարհահատվածը գանցնի Կորելովկա և Ժտանովական քյուղերեն և Գավարդի Վրաստան-Հայաստան սահմանին մոտ։ Նախագիծի շրջանակները ներս ծրագրված է ճամփա ամբողջական վերանորոգումը։ Պիտի լայնացվի արգա ճանապարհը, պիտի վերանորոգվին 3 երկաթ բետոնե կամուրջներ և չրադար ուղիներ, պիտի կարգավորվին նաև բնակչության փագերուն տանող արահետները։ Նախագիծի շրջանակները ներս կենտրոնական ճամփան պիտի միացվի ներքին ճամփաներուն։ Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակի հոգեհայր քրող ջարդարակետ Քուրքեն Յանիկյանի մասունքները տեղափոխվել են Երևան։ Անոր վերջին հանգստավայրը պիտի է լա Երափլուրը, հուշահամալիրի տարածքին, ուր արդեն արգա է խորհրդանշանական դաբանակարը։ Անոր մասունքներու հուղարկավորությունը տեղի պիտի ունենա Գիրագի մայիսի 5-ին ժամը 3-ին Թաման գարկն անցնաբես պիտի կատարե Մայրաթորի երիցակույն միապան ոսկան արքեպիսկոպոս Կալպակյանը։ Հայ ազատագրական պայքարի հերոս քրող ջարդարակետ Քուրքեն Յանիկյանը ծնել է 1895 թվականին Էրզրումի մեջ։ 1973 թվականի հունվար 27-ին ան 78 տարեկան հասակին Ամերիկան Միացյալ Նահանգներու Սանդա Փարփարաքաղաքին մեջ քնթագահարել է Թուրքիո հյուպատոսին ու անոր օգնականին։ Յանիկյանն ինքնակամ ներկայացել Ամերիկան Միացյալ Նահանգներու իրավաբահ մարմիններու և թատարանի մեջ պաշտպաներ է հայոց ոտնահարված իրավունքներու հարցը։ 1973 թվականին հունիսի 2-ին անցմահ փանդարգության դատաբար դվեր է։ 1984 թվականի փետրվար 10-ին վադարողջ և ֆիզիկապես տկարացած փանդեն փոխադրվել է հիվանդանոց և 17 օր հետո փետրվար 27-ին մահացել է հիվանդանոցին մեջ։ Սուրյո մեջ օրվա ընթացքին փախումներ եղել են կառավարական զինված ուժերու և համահյուսիսի ԱԲՍՏԱՄ քրոհայիններու միջև, ինչը հրահեր են քրոհայինները։ Թվիտերի ռազմական աղբյուրին համաձայն ջիհադիստները հերթական անգամ հարվածել են քրիստոնեական Մհարթե քաղաքի բնակելի հատվածները, բացի այդ ջիհադը Նուսրան հրթիրագործել է տարածաշրջանի հյուսիսարևմուտքը։ Սուրյական բանակօրվա երկրորդ կեսին ուժեղացուցել է քաղաքի պաշտպանությունը, հոն ուղարկելով հրասայլեր և հետևակայական մեքենաներ։ Բացի այդ ռուսական օդուժը ռմբագործել է Իդլիբի շրջանը, խոցելով ահաբեկչական գազմագերբություններու քանի մը հենագետը։ Եզդիական համայնքը կքննարկի հոգևոր վեհաժողովի որոշումը։ Վեհաժողովը որոշեց, որ Դաեշի սերական ոտնածկություններու հետևանքով ծնած երեխաները պիտի չընդունվին հասարակությանը ներս։
Եզդի լրակրող Էյուբ Փուրչը գսել, որ որոշումը պետք է փոխվի։ HDP եզդիական համանքի համանախակա Ազատ Բարշը վիճահարույց որոշումը գորակավոր է որպես արհեստածին։ Ըստ Բարշի, որոշումը չի ընդունված եզիներու բարձակույն հոգևոր վիաժողովի բոլոր անդամներու մասնակցությամբ, սակայն վերանայվեր է արդակին ճնշումներու հետևանքով։ Այս հայտարարությունը գահագասի ապրիլի 24-ի հայտարարության, որում մեջ ասված է, որ Դաեշն ազատված բոլոր եզդիները պիտի վերադառնան հասարակության։ Որոշումեն հետո եզդիական համայնքներ ներս հագասական քննարկումները կշարունակվին։ Բուրջը հիշեցուց, որ շատ եզդիական գազմագերբություններ և ՄԱԳ-ի խաղաղության թեսպան Նատյա Մուրատը գոչրել են վերանայելու որոշումը։ Ազատ Բարշը, որ չի ճանչնար այս որոշումը, հիշեցուց ապրիլ 24-ին ընդունված առաջին որոշման մասին։ Բարշը հիշեցուց առաջին որոշման մեջ հոգևոր վիաժողովի անդամ Բաբա Շեյխի հայտարարությունը, ըստ որուն իրենք ընդունին կանանց վերադարձը օրնելով զանոնք։ Սա էական որոշում է եզդիականության համար, քանի որ 800-900 տարի անց առաջին անգամ է, որ նման որոշում կգայացվի։ Հոգևոր վիաժողովը միասնապար բռնից հերպակալված, բռնապարված և ադոր հետևանքով ծնած երեխաներն ու անոնց մայրերը օրնելով կհրավիրե եզդիականության։ Կգարձեմ, սա շատ կարևոր է։ Ես անցամ կհամարեմ, որ որոշումը շատ կարևոր է, և քիչ մնալ նմանացնեմ Մարտին Լյութերի քրիստոնեության համար գդարած գործին։ Կուսե շրջապատը չհասկնա, բայց սա հեղափոխություն է եզդիներու համար։ Ըստ Կոսմոկոնիսի, միայն եզդի մոր և հոր զավակները գրնան եզդի ըլլալ։ Սրբացված եզդի ծնողներու ոչ միայն ֆիզիկական, այլև մտավորու աշխարհիկ միութեն են ծնած երեխանալ, ասածո գողմե օրնյալ է։ 2014 թվականի օգոստոս 3-ին Շենգալի մեջ ապրող եզդիներու թեմ Դաեշ իրակորձած ցեղասպանության են անցել քրեթե 5 տարի։ Ցեղասպանության ժամանակ զոհվեր է ավելի քան 5000 մարդ։ ԱՊԳ-ները քերեվարեր են մոտ 6000 կանանց և երեխաներու և զանոնքի ընդարգեր են սերական ոտնաձգություներու։ Քերեվարված հազարավոր եզդիկանայք վաճառվեր են Մուսուլ, Ռաքա, Դերզոր, Թալաֆար, Յենմունփիջ քաղաքներու, Ստրուկներու շուկաներուն մեջ։ Արցախի կառավարության հետ համագործակցությամբ Idea հիմնադրամի միջոցներով ընթացքի մեջ են Շուշիի Քոհար աղա մզգիտի վերականգնման աշխատանքները։ Այսօր մասին Արցախ պրեսին տեղեկացուցին Idea հիմնադրամի հանրային գաբերու բաժինեն, ավելցնելով, որ ծրագրի նպատակն է պահպանել քաղաքի պատմական և ճարտարապետական ժառանգությունը, ինչպես նաև նպաստել մզգիտի հարագից տարածքներու և Շուշիի պատմական թաղամասի զարգացման, վերականգնել հարևանությամբ գտնվող Մետրևեսի շենքին։ Աղբյուրի հաղորդմամբ ծրագրի իրականացումը կընդգծե նաև մեր հայերուս և հատկապես Արցախի հասարակության հարգանքը թեպիս սեփական պատմությունը, հայ-պարսկական թարավոր բարեկամությունը և մշակույթներու փոխաստեցությունը։ Էվենդուրա անգերությունը արդեն 3-րդ տարին է, որ կգազմագերբե Երևանի քինի օրեր ամենամյա միջոցառումը։ Վերջինը սիրված և սպասված է ոչ միայն Հայաստանի մեջ, այլև Հայաստանի Հանրապետության սահմաններեն դուրս։ Անդարձերը Երևանի այցելում սերեն մեկը համաշխարհային իրադարձային զբոսաշրջության շուգային մեջ։ Այս տարի անդեղ է պիտի ունենա 2019 թվականի մայիսի 3-ին և 4-ին, ժամը 5-ին, 11-ին։ Սարյան և Մոսկովյան փողոցներու համապատասխանապար Պուշկին և Սպենդերյան խաչմերուկներու հատվածին։ Երևանի քինի օրերու նպատակը նույնն է՝ խթանել զբոսաշրջությունը Հայաստանի մեջ և ապահովել մեր երկրի, որպես քինի հնագույն օրաններեն մեկու ճանաչելիությունը։ Այս երկու տարիներու ընթացքին միջոցառումը իր թերական աստեցությունը ունեցել է հայկական քինեգործության, քինի և իրադարձային զբոսաշրջության արդյունքի ճանաչելիության, բարձրացման և Հայաստանի տնտեսության զարգացման վրա։ Հայաստանյան և արցախյան քինեգործները պիտի ներկայացնեն շուրջ 200 տեսակ քինիներ։ Այս տարի տարածքը շատ ավելի ընդարձակ է, ինչպես միշտ միջոցառման մուտքը անվճար է։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին ձեզ կներկայացնենք Մասուն Խամույլ Ուլանախի քոչարի։
դատերաբներդացված Արեմյան Հայաստանի Պետական Հերոստատեսության բաժանական գայքեր չեն, մնացեք խաղությամբ։